Բամս ես։ Ես հացս ուտեմ, քանդենք ես դպրոցը իրար հետ։ Էդ ինչ ես ուզում անես, այ փիչխա։ Ինչ ասիր։ Ասում եմ, էդ ինչ ես անում, այ փիչխա։ Բաց մորքուր։ Որս թե կնիք ես չես ամանչու։ Փիչքն ո՞րն է, հաց եմ ուտում։ Ուրեմն գրաղոտ ես, այ փիչխա։ Ուրեմն լսի, այդ դպրոց քանդողը որ քանդելա, իր նորաստեղ ընտանիքն էլ քանդվի։ Ի՞նչ նորաստեղ ընտանիքի մասին ես խոսում։ Ես եմ քանդում, հրաման են տվել, ես կատարող եմ, չխփես։ Այդ դատի չեր։ Լսել եմ դպրոցն ուզում ես քանդես։ Հա, ուզում եմ քանդեմ։ Էն կողմ գնա։ Առավոտանից զենզեն է տվել։ Թողեք աշխատեն։ Բայ։ Չեմ լսում, ի՞նչա։ Ասում եմ, քանդելու եմ։ Առավոտանից գեք զենզենի տվել։ Թողեք աշխատեն։ Որ քրիտ մարտուտայ մարտեմ, մնչես բորում։ Չեմ բորում։ Հոպար ջան, ուղղակի հուզվել եմ։ Առավոտանից դե գործ եմ անում։ Ուզում եմ գործ անեմ, հաց եմ ուտում, են կնիկն եկավ, ասում է՝ տունդ քանդվի, որ չքանդեմ, քանդվի, պետք է քանդեմ։ Տաջան, ես էս դպրոցում եմ սովորել։ Պետք է քանդեմ։ Իդես ինչքան հիշողություններ ունեմ էս դպրոցի հետ կապված։ Քանդելու եմ։ Այ այդ մեկը մեր դասարանն է եղել, մեր դասարանը։ Ո՞ր մեկը։ Hey, Yoti Ben. Ben. Yoti Ben elim kandelu, opar. Ay, dasarani verevə, mes tnoreni kabinetnel. Du ches hişi, heret kehişi, ge Sharukhanyannel. Sharukhanyanin elim kandelu. Kokhkin elim kandelu, dbrosn elim kandelu, toge kashqatem, kez elim kandelu khangarats. Ara es hiç chorkok yandadus ekabala, spasi. Ho, opar du. Spasi, spasi tagajan. Spasi. Մի հատ էս բորնի լատվեկը խմի կակաոյա։ Հիմա քո թոքերը սաղ թոզի մեջա, խմի թո լվանա տանին։ Անուշ։ Մերսի հոպար ջան, բայց քանդելու եմ, ենք ում գնա։ Մի հատ բան եմ խնդրում, մի հատ բան։ Քանդելու եմ։ Նուժելի է տարիքով մարդու ասածը քո համար լրիվ 0։ Հոպար, քանդելու եմ։ Քանդելու եմ։ Քա։ Ինչ ես անում, հոպար։ Քեզ որ բան են ասում, ինչի՞ ես լսում, այ համբալ։ Լսի էլի, մեծ մարդ եմ։ Լավ, լսում եմ, ասա, ասա, ասա ձեր չէ։ Ասում եմ, էս դպրոցը դու մի քանդի, մի քանդի։ Թող ես քանդեմ, ես քանդեմ այդ Սարուխանյանի։ Իտի գնամ մնա բա։